Պարոն Բաբկարյան, նախորդ շաբաթ խորհրդարանում իմպիչմենտի թեմայով լսումներ տեղի ունեցան եւ օրինակ հայտարարություններ կան, որ ՔՊ-ից եւս կան պատգամավորներ, ովքեր պատրաստ են միանալ, դուք այդ շարքում եք, թե ոչ։ Վալիկ ջան, նման հայտարարություն անողները առաջինը խաբել են ձեզ լրագրողներին, որ նման մարդիկ կամ պատգամավորներ կան ՔՊ-ում։ Շտապեմ ձեզ վստահեցնել եւ շատերին գուցե հիասթափեցնեմ կամ պարզապես այդ իրականության մասին իրենք գիտեն, չկա նման բան եւ նույնիսկ խոսակցություն, քննարկում կամ ուղղակի որևէ չկա, պարզապես չկա, սա ծիծաղալու թեմա է, չկա նման բան։ Դուք կարող եք բոլոր ԿՊ-ականների անունով Այո, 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 ինձ պետք չի լիազորել, ես իմ եւ իմ գործընկերների անունից երաշխավորում եմ, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից չկա որևէ մարդ, որ այլ կերպ մտածի։ Բոլորս հավատարիմ ենք Փաշինյանի գոհ եք բոլորդ։ Բոլորս հավատարիմ ենք, բոլորս հավատարիմ ենք միևնույն գաղափարին եւ չկա նման թեմա եւ նման թեմա մեր խմբակցությունում չի քննարկում եւ ես այդ հարցին ընդամենը ժպիտով եմ Չկա դժգոհություն վերապահում վարչապետի գործողությունների հետ կապված խմբակցությունում։ Ես զարմանում եմ, որ նման հարց եք տալի, որովհետեւ չի կարա նման բան լինի։ Թիմը միասնական է գործում եւ եթե կան հարցեր, հարցերը բարձրաձայնվում են եւ այդ հարցերին լուծում է տրվում։ Եւ չկա խզվածություն թիմի մեջ։ Ես մեկ անգամ պաշտոնապես ձեզ հայտարարում եմ, իմ մատուցեն հակահարձակում։ Իմ եւ իմ գործընկերների անունից ժպիտով եմ վեր։ Երբեք, ասում եմ, երբեք չի լինելու նման բան, որովհետեւ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր պատգամավորները այլ կերպ չեն մտածում։ Բայց դուք ժամանակին մտածում եք, որ օրինակ Հովիկ Աղազարյանը կամ Հակոբ Ասլանյանը կարող են հեռանալ, հեռացվել, կարևոր չի։ Համենայն տեսականորեն։ Այո։ Տեսեք, ովքեր Քաղաքացիական պայմանագիր կուսակցության սկզբունքներից դուրս որևէ գործողություններ կիրականացնեն, դա կլինի ցանկացած մեկը քաղաքացիական պայմանագրից, սկսած ինձանից, ինքը ըստ էության հեռացվելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։ Կարող չէ մտածել, որ այդ երկուսը կարող են հեռանալ կամ հեռացվել։ Գուցե հիմա ինչ-որ բան լինի։ Գուցե չկա, չկա նման մտահոգություն։ Ես շտապեցնեմ ձեզ տեղեկացնել եւ անհանգստացնողներին հանգստացնել, որ նման խնդիր չկա, նման մտահոգություն չկա, մի մտահոգվեք, նման խնդիր գոյություն չունի։